Շնորհակալ եմ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հրացամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, սիրելի հայրենակիցներ։ Հայտարարությունների ժամը ինձ հիշեցրեց հայտնի Միմինո ֆիլմից մի դրվագ, երբ Մհեր Մկրտչյանի հերոսը ասում էր. Մամա ջան, ես ինչ ա կատարվում։ Իսկ հիմա ես այս պարլամենտում ոչ ես մարդկանց հետ աշխատել եմ, ոնց էլ այն պրոբլեմների մասին, որ իրանք խոսում են, տեղյակ ենք։ Առաջին, սկսենք սահմանական դատարանի որոշումից։ Հարգելի բարեկամ, այդ որ սահմանական դատարանի որոշումը մեջբերում եք, դա շատ լավ է։ Ապրիլին չէ ընդունվել։ Ապրիլից հետո քաղաքական մեծամասնությունը հրավիրել է արտահերտ նիստ, որը բոյկոտել եք դուք, ոչ իշխանական քաղաքական ուժերդ։ Եվ երբ որ ձեզ հարց ուղեցին, բա ինչ եք բոյկոտում, ինչի՞ չեք մասնակցում, ասեցի քաղաքական դիրքորոշում է։ Այդ ո՞նց եղավ, ձեր քաղաքական դիրքորոշում է, մեր քաղաքական դիրքորոշում չի։ Թե ինչ որ կարելի է ձևսին, չի կարելի եզրին, մի հատ կողմնորոշվեք։ Երկրորդը, խոսում եք արտահերթից, 58 ոչ իշխանական պատգամավոր կա Ազգային ժողովի դահլիճում։ Նույնիսկ եթե լավ հաշվենք, ավա վաբա 58-ը հաստատ։ Երեք 18-ից 30 ներկա է եղել և գրանցվել է 32-ը, ուր էին մնացածը։ Հաջորդը 21-ից 30, երբ որ ես փակեցի նիստը, ես էի Ազգային ժողովի նախագահը, մեկ էլ քարտուղարությունը։ Այդքան, եթե դեն շահագրգռված եք, ձեր խնդիրը հարցեր լուծելն այլ ոչ թե քամի անելը, ինչի՞ չեք եկել, բայց ձեր ընկերներին ասեիք գայք։ Ուրիշ բան, ես ձեզ չէի խանգարում, բարեկամս։ Հաջորդը, իմ գործընկերը, որին շատ հարգում եմ, խոսեց անտարբերության մասին։ Այո, հիմնական աղետը անտարբերությունն է, ու քաղաքական ուժերի անտարբերությունն է։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, այդ անտարբերությունից ելնելով ընտրությունը ինչ մասնակցեցիք, այդ անտարբերություններից ելնելով ոչ թեկնածու առաջարկեցիք, ոչ էլ որևէ մեկին քվեարկեցիք, այդ անտարբերությունից ելնելով ձերից ֆրակցիայի անդամին սկի նախագահական ընտրությունների, ոչ էլ Ազգային ժողովի նախագահական ընտրությունների չէ աջակցեցիք։ Եվ վերջինը, այս բառապաշարը, մի քիչ ինձ նախընտրական բառապաշարը հիշեցնում։ Ստիպված եմ ձեզ հիշեցնել, բարեկամներս, հետևեք ձեր իսկ խմբակցության ֆրակցիայի անդամի օրինակին, որ արտահերտ ընտրություններ չեն սպասվում, լինում է 2017-ի հերթական ընտրությունները։ Դրա համար քամի մի արեք, նորմալ աշխատեք։ Շնորհակալություն, տեսնում ձեզ։